Բարձր սարգելի գործընկերներ, սկսում ենք կառավարության 2024 թվականի հունվարի 25-ական նիստի աշխատանքները, որակարգի նախագծի վերաբերյալ կան առաջարկություններ, չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են կողմ որակարգի հաստատմանը, դեմ չունենք, որակարգը հաստատված էր, քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթը, փաթեթի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ, չկան, ըստ այդմ չզեկուցվող հարցերի փաթեթն է դրվում քվեարկության, ովքեր են կողմ դրա հաստատմանը, դեմ չունենք, չզեկուցվող հարցերի փաթեթը ընդունված է, քննարկում ենք հարց համար 34-ը ավտոմոբիլային ճանապարհների մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու եւ պետական Թուրքի մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերին հավանություն տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան, համեցեք պարոն Սանոսյան։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում ավտոմոբիլային ճանապարհների մասին եւ պետական Թուրքի մասին օրենքներում համապատասխան փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին նախագիծը, նախագծերի փաթեթը։ Ընդհանուր նպատակը հետեւյալն է, որ այս կարգավորումներով ճանապարհային ցանցի եւ թունելների անվտանգության մակարդակը բարձրացնենք եւ դրանց հարավոր ռիսկերը նվազեցնենք, եւ այս նպատակի համար մի շարք կարգավորումներ ենք իրականացնում, որոնցից մի քանի խոշոր կարգավորումները հնչեցնեմ։ Առաջին խոշոր կարգավորումը վերաբերում է ճանապարհային անվտանգության աուդիտին։ Մենք սրանով սահմանենք, որ ճանապարհների անվտանգության աուդիտի անցկացումը դառնում է պարտադիր պահանջ, եւ սկսած ճանապարհների նախագծման, շինարարության փուլում, ինչպես նաև շահագործման հանձնելուց հետո 1 տարի հետո նույնպես պետք է աուդիտ իրականացնենք։ Մենք այսպիսի փորձ ունենք մեր միջազգային ծրագրերով իրականացվող ճանապարհների հետ կապված, հիմա նաև միջպետական, հանրապետական եւ տեղական ճանապարհների մասով դարձնում ենք պարտադիր։ Այս պահանջը կատարելու համար ճանապարհային անվտանգության աուդիտորների որակավորման պահանջ ենք դրել, որպիսի որակավորվեն մարդիկ, նաև որոշակի Թուրք վճարեն եւ այդ մասնագետները կարողանան աշխատանք իրականացնել։ Իհարկե, այստեղ կարևոր է, որ աուդիտորը չպետք է կապ ունենա նախագծող, հեղինակային կամ տեխնիկական հսկողություն կամ շինարարություն իրականացնող ընկերության հետ։ Առաջի փուլը նախատեսում ենք սկսել 25 թվականի հուլիսից միջպետական ճանապարհները, այնուհետև հերթականությամբ հանրապետական եւ տեղական ճանապարհները։ Երկրորդ փոփոխությունը վերաբերում է, որ ցանկանում ենք ստեղծել ճանապարհների անվտանգային տվյալների կառավարման միասնական եւ ինտեգրված համակարգ, որի մեջ կներառվեն ճանապարհատրանսպորտային պատահարները, զովացների եւ վիրավորների հետ կապված ինֆորմացիայի հավաքագրումը, ճանապարհային երթևեկության բնակավարում վարչական իրավախախտումների, ավտոմոբիլային ճանապարհների վերաբերյալ տվյալների վերլուծությունը եւ այլն։ Մենք հիմա տարբեր գերատեսչություններով ենք այս ինֆորմացիան վերլուծում, եւ նպատակն է, որ միասնական համակարգ լինի, որպեսզի կարողանանք վերլուծենք։ Այստեղ կարևոր է, որ պետք է իրականացնենք պատահարների հանրային ծախսերի հաշվարկ։ Ինչի մասին է խոսքը, եթե այսպես ձևակերպեմ, վթարի արժեքի մասին փորձենք պատկերացում կազմել, որովհետեւ երբ որ այս ուսումնասիրությունը անենք, կտեսնենք, որ հսկայական եւ մարդկային եւ ֆինանսական ռեսուրս է ծախսվում որ վթարի վրա, եւ միգուցե արժի ավելացնել մեր անվտանգային միջոցառումները ճանապարհներին այդ վթարները չունենալու համար, որովհետեւ երբ որ ունենք տարական ենթադրենք պետ ավտոտեսչի մոտենալուց, շտապօգնության մեքենա եւ մնացած բոլոր գործողությունները իրենցից որոշակի ծախսել եւ ժամանակ են պահանջում։ Եվ այս գործընթացի նպատակն է, որ հետագայում մեր ենթակառուցվածքները նախագծելիս դրանք նկատի ունենանք։ Երրորդ փոփոխությունը վերաբերում է մեր թունելների հետ կապված կառավարումներին, ավտանգային որոշակի պահանջներ ենք դնում օդափոխության, լուսավորության, տարհանման թունելներից հակարդեային համակարգերի հետ կապված, եւ մենք եւ քաղաքաշինության կոմիտեն այս օրենքի ընդունումներից հետ որոշակի կմշակենք այդ կառավարումները, եւ նաեւ յուրաքանչյուր թունելի մասով կունենան անվտանգության պատասխանատվության, ու
arca carcavronerov ce în bațul. Întanul popohuțunere, hoșor popohuțunere sa, naia mișarca al popohuțuner, ca liazorov normiet, ca a fost popohuțuner, ca volon când un mițet oarten, care au alții în tarbel, voroșumerov, e carcherov, ca un patasan popohuțunere, ca nenc, gorț în gnerit când ar poate, naia vazgă în jovovi, într-un an asta. Și în acal în pan sa, nu sean, ira ca nu miharche, ce an apare, n-am văzut, iar te vei cu țana, am văzut, am văzut, am văzut, am văzut, am văzut, Naiv, arătăm că e un bun neg, vor avea un tataș hatume, hascan, carove în canal, ce an aparneri, este cu cean, am atangut sunt nume țasnelu. Cu cean, pais, arumov, naiv, neșkin gorțeri, na haruțune, intensiv, aș hota în creierea canasnum, lav, lur naine, vor meng, ai taș hota în creierea arțiun, că naiv desnum, vor vetev, vor șachi metoda banuțeam, aș hota leng, e desnum, vor hajovele vătarneri, e vzoheri, vor șachi nevazet somune, da? Evcan, nicio țară omnele, orinac, vor merge pe ca, inspec să asmem, mic, stehța gorța baș, mote, da? Gheric, orinac, nerkin gorțe, nahara, inspat mele, mi, mic, țară om masin, vor, ca ar trebui șat efective, bați, încă naiv, zarman meste, inci, achinum, mai matcov, nu m-am banci, anțel, orinac, inci gorțo, uțiune, arel, vosticanul, uțiune, gnațel, la aftocaianer, mic, ca cain. Iar tu cine era spasarcov, este gela et microautobusneri, autobusneri am vadogere. En am vadogere, vor un mașfat uțian, șat astician în unețel, ochi varcea ca în carpaf, tu centă veni, n-a turs gal iar tu. E stăgide, când și-o va ia, cam va vedea, e tenea durs gal iar tu. Tasiți veța hasta ce anapari, nerec va ia gana ca în paiman nerum, în șor vătari. Hastat vătari e întarcvelu. Ev meg ci ghiide înghe gorți oguțean arțiun cum, nici ca gheancheng părchel, nici ca virea vor în părche, nici ca micia de pițen cazat ve. Dream așat care vrea vor meg temanerii vrea antat așhaten ghef stexa gorța ca motețum sustan golte en voroșumnere vor în meg cum neg, dar așat de pcherum șat harțări, șat ira viceacnerii, ce împatas hanum, ev es așhatan că barriz buni mastov, încă pe ca creativ îl ni, vor pe zi hascanac el nici gorți. Ուղղությունները պետք է անենք, որպեսզի հասնենք արդյունքի։ Զեկուցող խոսեք ճանապարհային անվտանգության աուդիտի մասին, բայց ես ուզում եմ ձեզ պատմել մի թեմայի մասին, որ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի հետ երեք աշխատանքային քննարկման ժամանակ առաջադրել եմ ես այդ հարցը։ Մենք խնդիր ունենք ոչ միայն անվտանգության, այլև ճանապարհների որակի աուդիտի։ Nici necati une. În momentul în care arătăm un ceanapar, întunem un ceanapar, ne vezi că naharii naselem vor, iar pe mine vor ieși în caz mecena în varum, iar ceanapar ne rof ansnumem. În savar, în caz mecena varu, că am așa tavel heșta da necatel, iar gumen vor un ceanapar, vor carus fel a intadren, cior stari arraș, nu parzaj ca ceapov, un viciacum ce vor pe calinez. Այսինքն ավելի վատ վիճակա գոնե իմ զգացողությամբ քան պետք է լիներ։ Բայց մյուս կողմից մենք այդ ճանապարհը ընդունել ենք, այնտեղ հորատումներ են անում, ստուգումներ են անում եւ այլն, բայց մենք ամեն X պայի չունենք այն հարցի պատասխանը, որ 4 տարի կամ 5 տարի կամ 2 տարի կամ 1 տարի կամ 6 ամիս առաջ շահագործման հանձնված ճանապարհը այսօր այն վիճակում է, որը մեր ստանդարտով պետք է լիներ, թե չէ։ Որտեվ պարզա չէ ինչի մասին է խոսքը, որ ճանապարհը, չգիտեմ, տեղ-տեղ դեֆորմացվել է, տեղ-տեղ լրացուցիչ աշխատանքներ են արվել, եւ մենք պետք է ոչ միայն ընդունելու պահին, որովհետեւ ես ճիշտ է հետևում եմ, նաեւ ինձ շատ հետաքրքիր է, ոնց ենք մենք ճանապարհը ընդունում, գնում ենք ինչ-որ տեղերից բան ենք անում, փոքր հորատումներ են անում, չէ՞, տանում են լաբորատորիայում ստուգում։ Եվ ինձ համար ակնհայտ է, որ եթե որևէ տեղ լինի կոռուպցիոն գործարք, շատ հեշտ է, ասենք, ճանապարհին մի քանի տեղ մի 50 մետրանոց հորատման տեղեր ունենալ, հետո թեկուս պատասխանության սկզբունքով տանել ընդեղից հորատել և տանել ստանալ պատասխաններ։ Բայց երկարաժամկետ առումով պատասխանը պետք է տա այս հարցը։ Մենք ճանապարհը շահագործման ենք հանձնել 3 տարի հետո այդ ճանապարհը ինչ վիճակում է։ Եվ մենք բանաձև պետք է ունենանք, թե ինչ վիճակում
պետք է լինի այդ ճանապարհը երթևեկության ինտենսիվությունից եւ այլնից եւ այլնից։ Իհարկե մեր ճանապարհաշինության ոլորտը ունի մի հատ այսպիսի ման լեգիտիմության կարկաչուն աղբյուր, որը մեր բեռնատարների գերբեռնվածությունն է, որտեղ իրականություն իհարկե կա։ Բայց ես էլ ա մեր լուծելու հարցը, ես էլ պետք է լուծենք, որ պարզ ա, չէ՞ ինչի մասին ա, որ բեռնատարները գերբեռնված երթևեկում են եւ ճանապարհը նախատեսված չի այդ բեռնվածության համար։ Իհարկե այստեղ մենք կշերքներ դրեցինք մի քանի տեղ, հետո այդ կշերքների վրա աշխատող մարդիկ ձերբակալվեցին, կալանավորվեցին, չգիտեմ դատվում են թե չեն դատվում, թե էլի բաց ենք թողել, փոշմանել ենք, բայց այս հարցերի համախումբը պետք է մենք լուծենք, որովհետև էլի եմ ասում, մենք այսքան հանրային միջոց ենք դնում այդ թվում ճանապարհների վրա, եթե մենք որակը երաշխավորող մեխանիզմներ չունենանք, կարող ենք խնդիրների առաջ ծագել։ Իհարկե ես ուզում եմ գոհունակություն հայտնել այն փաստի կապակցությամբ, որ այսօր հսկայական միլիարդների գործեր կան, որոնք չեն ընդունվել, որովհետև որակով չեն։ Ես օրինակ ես վերջերս շատ կոնկրետ խոսակցություն ունեցա նախարարի հետ Դիլիջանում, օրինակ մի վերջերս ավարտած, ես գիտեի, որ այսինքն անդադար անցնելիս տեսել էի, որ աշխատում էր, անդադար հեծածկում էին, ձգձգվում էր, հետո գնալիս տեսա ճանապարհի կենտրոնում մի մետր շառավղով փոսա բացվել եւ անմիջապես նախարարին գրեցի, թե ձայնային հաղորդագրություն թողեցի, հետո պարզվեց, որ մենք այդ ճանապարհը չկընթունեն, որակի հետ կապված խնդիրն է, ճիշտ եմ շարադրում պարոն Սանոսյան, որակի հետ կապված խնդիրները պատճառը։ Եվ ես կարծում եմ, որ ստեղ էլ մենք որակուի հարցում որևէ կոմպրոմիս պետքա չունենանք, ավելին մենք պետքա երաշխիք ունենանք, մենք ստանդարտ պետքա ունենանք, թե մեր ճանապարհը, հիմնանորոգված ճանապարհը ինքը քանի տարի պետքա առանց որևէ միջամտությամբ ծառայի, եւ սա պետքա լինի մեր ստանդարտը։ Եվ նաև հարթության ստանդարտ կա, չգիտեմ, ամենա մենք պետք է ստանդարտներում առաջընթաց ունենանք։ Ես չեմ տեսնում, որ մենք այստեղ շատ մեծ բան հաջողություններ ունենք։ Հիշում եք, տարիներ առաջ էլ ես խոսակցություն ունեցել ենք, ես ասել եմ, ցավոք մենք չենք կարող ասել հիմա բոլոր աշխատանքները կանգնացնում ենք հանրապետությունում, մինչև այդ ստանդարտին համապատասխան կարողություններ չունենանք։ Եթե այդ ճանապարհ գնայինք, կարար հիմի հանրապետության ճանապարհների 90%-ը անանցանելի լինել, բայց մյուս կողմից իհարկե մենք ճանապարհային դեպարտամենտում հաշվետվություն լսելիս ես բոլոր մանրամասները կքննարկենք, բայց ես ուզում եմ ես նաև կառավարության նիստում ես մասին խոսալ, որ մենք ես ամեն ինչի մասին պայմանավորվել ենք եւ պետք է մեզ անընդհատ այս խնդիրներին պատասխանելու հստակ եւ հասկանալի մեխանիզմներ ունենալ։